Հենց հիմա իջի մեքենայից, 1000 անգամ ուղություն փոխեցիր, հիմա էլ ասում ես փող չունեմ։ Խնդրում եմ էլի, ես կտամ գումարը, խոստանում եմ, ինձ այստեղ մի թողեք։ Չէ, Կույր ջան, դու քեզ լավ չես պահում, բանդ բուրդ է։ Դու չգիտես, որ ես ինձ կարամ քեզ գծերից գցեմ, որ սաղ կյանքը ծողալով ման գաս։ Կարենի ու այդ որբի ամուսնությունն է երեխոս այսօրը գցել։ Այդ արդեն եղել է, վերջ։ Ավելի լավը հավաքի իրան։ Առանց սիրո ամուսնությունը ավելի վատ հետևանքներ է ունենում։ Ընդունիր ես իրականությունը։ Ես չեմ կարա մամային թողնել։ Եվ դու իմ ամուսինն ես, իմ կողքին պետք ալինես։ Դու անհնարին բան ես ուզում։ Ուրեմն ցավում եմ, որ մեր ամուսնությունը ինձ կարծ տվեց։ Կույր աշխարհ, այսօր, Armenia TV-ի եթերում։